Իտալիայի մայրա քաղաք Ռոմում ավարտվեց նաև ազատ ոճի իմշամարտի Եվրոպայի առաջնությունը։ Հայաստանի հավաքականը մասնակցեց ամբողջական կազմով ու նվաճեց միայն 1 մեդալ, թեև կարող էր նվաճել ևս 4-ը։ Արսեն Հարությունյանը, որը Եվրոպայի գործող չեմպիոնի կարգավիճակով էր մեկնել մրցավայր, զարմացրեց բոլորին 1 տարվա ընթացքում կատարած աշխատանքով։ Հայեմբիշը այլևս տեղին ու անտեղին միավորներ չէր բաժանում մրցակիցների, սակայն կիսաեզրափակիչում Հարությունյանը վերջին վարկյաններին կորցրեց գոնությունը, ցավալի պարտություն կրելով ռուս Ալեքսանդր Բոգոմեևից, որը արդյունքում դարձավ չեմպիոն։ Իսկ 20-ամյա Հայեմբիշը բրոնզե մեդալի համար Գոտեմարտում ոչ մի շանս չտվեց Հունաստանը ներկայացնող մարզիկին, հաղթելով 10-0 հաշվով։ Ճիշտ է, հույն ըմբիշի հետ իմ Գոտեմարտը ես կարող եմ առանձնացնել, ոչ մի Գոտեմարտին տենց չեմ տրամադրվել, սենց լարված էի իր հետ Գոտեմարտի ժամանակ, որովհետև ես նրան փոքր տարիքում պարտվել եմ Եվրոպայի աշխարհի եւ ուժեղ մրցաշարերի ժամանակ ես նրան եմ պարտվել, իմ համար նու լարվածությունը կար էլի գորգ մտնելուց առաջ, ու ես ինքս իմ մեջ իմ դեմը դրել էի, որ ես պետքա հաղթեմ նրան, ու ես հաղթահարեմ այդ, որ նրան պարտվել եմ։ Իմ համար շատ մեծ բան էր, որ ես նրա հետ Գոտեմարտեցի, նրան հաղթեցի, ես արդեն իմ մեջ գիտեմ, որ ես մի քայլ առաջ եմ անցել, ես նույն տեղում չեմ մնացել, նույն շատ լավ Գոտեմարտ վարեցիմ նրա հետ, մարզիչները ասում էին, որ մեծավարի էի, այս մի Գոտեմարտը վարեցի, ավելի շատ չէի փորձում հոգնասնեի, նոր անցնեի առավելության, հենց դեմի վարկյանից էլ ուզում էի միավորներ վերցնել ու աշխատում էի, որ բաբշե միավորներ չտա, երևի տեսակ անցած Եվրոպայի նման չեմ Գոտեմարտը, շատ քիչ եմ միավորներ տվել, ու համարյա 3 Գոտեմարտներս որ հաղթել եմ, միավոր նույն չեմ էլ տվել, Բագամայևի հետ է եղել, որ մի քիչ վրազել եմ, 4 միավոր տվել եմ, ու վերջում զգոն չեմ էլ էլի միավոր տվել եմ, դրա համար պարտվել եմ, ես չէի ասի ես նրանից թուլ եմ, դրա համար եմ պարտվել, ուղղակի տակտիկական սխալներ եղան, դրա համար պարտվեցի, ինձ թվում է մարզիչների օգնությամբ ես կուղեմ այդ տակտիկական սխալները, կպատրաստվեմ հաջորդ մրցաշարին։ Արսեն Հարությունյանի համար ես առաջնությունը իրոք 3-րդ տեղը կարևոր մեդալ է իր համար, բայց ինքը այս մրցումներին պետք է պայքարեր նորից ոսկու համար, բայց ոչինչ, մենք արշավում կարևոր մրցումներ ունենք, ասում այս Եվրոպայի առաջնությունը կնպաստի, որ հետագա մրցումներին ավելի լուրջ հանդես գանք։ Եվրոպայի այս առաջնությունում Հայաստանի ևս 3 ներկայացուցիչ դուրս եկավ կիսաեզրափակիչ։ Միրյան Ջաբուրյանին, Մարսպետ Գալստյանին ու Լևան Բերանիձեին 1 քայլ էր բաժանում խոշոր մեդալից, սակայն նրանք բոլորն էլ պարտություններ կրեցին, իսկ հետագայում պարտվեցին նաև բրոնզե մեդալների համար Գոտեմարտերում։ Մեդալային պայքարի միջամտեց նաև Գևորգ Մխեյանը, որը սփոփիչ 2 Գոտեմարտում հաղթելուց հետո բրոնզե մեդալը վիճարկեց մոլդովացի Միհայիլ Սավայի հետ, սակայն վերջին վարկյաններին մրցակիցը կարողացավ իր կողմը շրջել առավելությունը ու նվաճել բրոնզե մեդալը։ Գալստյան Մարսպետը առաջին անգամ էր գեհաս նման Եվրոպայի առաջնություն 3-րդ տեղի համար մեդալի համար պայքարում, թերություններ ունեին մի փոքր տեխնիկապես եւ տակտիկապես, տեխնիկապես Մարսպետը տարվեց աշխատելու տեղումի դեռ Մարսպետը։ Իսկ Բերանիձեն փոքր ինքը վերջի վարկյանի նորից տարվեց, թե 3-րդ տեղի համարի ու Լեհենբիշի հետ մի քիչ ֆունկցիոնալ խնդիրներ ունի, ժամանակ ունենք, ըստ թվում է կվերական կարող հավաքել։ Պետք է ընդգծել, որ Հայաստանի հավաքականը 23 երկրի շրջանում 7-րդ տեղը զբաղեցրեց թիմային հաշվարկում։ Թեև մեր հավաքականը ընդամենը 1 մեդալով է վերադառնում Հայաստան, սակայն այս առաջնությունում տոն տվող թիմերից էր։ Եթե նախորդ առաջնություններում մերոնք պարտվում էին մեկնարկային Գոտեմարտերում առանց պայքարի, ապա այս առաջնությունում մեր երիտասարդները նոր շունչ էին հաղորդել թիմին, ու շարունակական աշխատանքի դեպքում կգան նաև մեդալները։